Գավառի պետական համալսարանի եւ Ֆրիդրիխ Էբերտ հայ գերմանական հիմնադրամի միջև համագործակցության ծրագրի շրջանակում փետրվարի 28-ին Բուհում կայացավ սեմինար քննարկում տեղական ժողովրդավարությունը Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզում թեմայով։ Սեմինարին մասնակցեցին Գավառի ավականու անդամներ, Գեղարքունիքի մարզպետարանի աշխատակիցներ, հասարակական կազմակերպությունների ղեկավարներ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, տարբեր համայնքներ ներկայացնող ԿՊՀ ուսանողներ եւ դասախոսներ։ Սեմինար քննարկումը մեկնարկեց ԳՊՀ ռեկտոր Ռուզաննա Հակոբյանի ողջույնի խոսքով, ով անդրադարձավ ժողովրդավարական, սոցիալական եւ իրավական պետության կառուցման գործում տեղական ժողովրդավարության ապահովման կարեւորությանը, ժողովրդավարական հասարակության հիմքերի ամրապնդման հիմնախնդիրներին։ Ներկաներին ողջունեց եւ Ֆրիդրիխ Էբերտ հայ գերմանական հիմնադրամի մասին տեղեկություններ հաղորդեց հիմնադրամի ծրագրերի համակարգող Լիաննա Բադալյանը։ Որպես առանձնահատկություն գերմանական քաղաքական հիմնադրամների, հիմնադրամները ֆինանսավորվում են գերմանական պետ բյուջեից։ Սա պարտավորեցնում է մեզ, քանի որ հարկատուների վճարած գումարների արդյունքում ենք մենք մեր գործունեությունը ծավալում և դրանով պայմանավորված նաև չենք համարվում որպես գրանտատու կազմակերպություն, ինչպիսիք են մեծ միջազգային կազմակերպությունները և մեր կազմակերպարիրավական ձևը Հայաստանում գործող հասարակական կազմակերպություն է և աշխատում ենք մեր գործընկեր կազմակերպությունների հետ պրոյեկտները միասին մտածելով և այս պրոյեկտը ևս մտածել ենք գործընկերների հետ միասին, պարոն Ապրյանի հետ միասին, երկար ժամանակ քննարկելով, որ թեմաներն են գավառում ավելի ակտուալ, որտեղից սկսենք և համապատասխանեցնելով նաև մեր երամյա ծրագրի։ Սեմինարի ընթացքում դասախոսությամբ հանդես եկավ Գավառի պետական համալսարանի ռեկտոր իրավաբանական գիտությունների դոկտոր Ռուզաննա Հակոբյանը, ով լսարանի ակտիվ մասնակցությամբ շնորհանդեսի միջոցով ներկայացրեց Հայաստանի Հանրապետությունում տեղական ինքնակառավարման սահմանադրային իրավական հիմքերը, պատասխանելով մասնակիցների հարցերին։ Այսօրվա մեր ուշադրության կենտրոնում տեղական ինքնակառավարման ապակտն է, ընդրությունը պատահական չէ, ժողովրդավարություն սկսում է տեղերից և համագործակցելով հայ գերմանական Ֆրիդրիխ Էբերտ հիմնադրամի հետ, Գավառի պետական համալսարանը որոշեց համատեղ ծրագիրը իրականացնել, հրավիրել մեր համայնքի ավագանու անդամներին, հասարակական կազմակերպությունների ղեկավարներին, այսինքն մեր մարզում, մեր Գավառ քաղաքում, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին և համատեղ կազմակերպել սեմինար քննարկում տեղական ժողովրդավարությունի Գեղարքունիքի մարզում խորագրով, ներկայացնել տեղական ինքնակառավարման սահմանադրային իրավական հիմքերը, նորմատիվ իրավական, ուրեստրական, կազմակերպական, ֆինանսական, կառուցակարգային, գործառնային մյուս կառուցակարգերը և նաև կոնկրետ հարցադրումների միջոցով, սպոտ վերլուծության միջոցով ախտորոշել, թե զարգացման ինչ չօգտագործվածներ ուժում ենք, ինչ հնարավորություններ կան, որ կարող ենք օգտագործել ու նպաստել մեր Գավառ քաղաքի, արագից համայնքների և դրանպես մարզի զարգացմանը։ Դասախոսությամբ հանդես եկավ նաև ԳՊՀ պրոռեկտոր իրավաբանական գիտությունների թեկնածու Արսեն Ապրոյանը։ Նա անդրադարձավ տեղական ինքնակառավարմանը քաղաքացիների և հանրային միավորումների մասնակցության խնդիրներին։ Ներկաները քննարկեցին Գավառ համայնքի զարգացման հիմնական ուղիները, առկա ներուժն ու հնարավորությունները, Գեղարքունիքի մարզպետարանի և Գավառի քաղաքապետարանի դերը տարածաշրջանում, ժողովրդավարության սկզբունքների կենսագործման, ինչպես նաև երիտասարդների նախաձեռնողականության խթանման գործում։ Որպես ավականու անդամ կարևորում եմ նման վերապատրաստումների անցկացումը, մասնավորապես այսօրվա հանդիպման օրակարգին ծանոթանալով մենք հասկացանք, որ շատ հետաքրքիր սեմինար է մեզ սպասվում, ակնկալում ենք մեծ գիտելիքների ստացում, որը վերաբերում է ինչպես պետական իշխանության կառավարմանը, այնպես էլ համայնքային կառավարմանը, տեղական ինքնակառավարման մարմինների գործունեությանը։ Սեմինարի երկրորդ մասում կազմակերպվեց գործնական աշխատանք, իրականացվեց համայնքի թույլ և ուժեղ կողմերի արտաքին հնարավորությունների և վտանգների վերլուծություն տեղական ժողովրդավարությունը Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզում թեմայով։ Վերլուծությունը կատարեցին մասնակիցները թիմային աշխատանքի մեթոդով, որից հետո յուրաքանչյուր խումբ ներկայացրեց վերլուծության իր արդյունքները։ Վերլուծության ամբողջական արդյունքներն ամփոփեց և համապատասխան եզրահանգումներով լսարանին ներկայացրեց Արսեն Ապրոյանը։ Ինձ համար այսօր բացահայտում էր, ինչպես պետական կառավարման համակարգում կաշխանությունների բաժանման սկզբունք, նույն ձևով նաև համայնքային մակարդակով իշխանությունների բաժանում սահմանել, որպեսզի հնարավոր լինի վերահսկել, այսինքն փոխվերահսկողության մեխանիզմների կիրառում համայնքային մակարդակով, սա շատ էական ու կարևոր գործոն է կարծեմ և ապագայում օրենսդրական փոփոխությունների տեղի կարող է տալ։ Այսօր հանդիպման արդյունքում կդնեն հիմքերը, որ մարդիկ նոր ինֆորմացիա կստանան համայնքի կառավարման մասին և բնականաբար ավելի լավ զինված կլինեն իրենց համայնքը բարելավելու
գործում, թե գիտելիքներով, թե տեխնիկական միջոցների իմացությամբ։ Մասնակիցները փաստեցին, որ սեմինար քննարկումն արդյունավետ էր, հետաքրքիր և ծառայեց իր նպատակին։